ծառը ջուր է ուզում ցավը տանեն։ Ես հələ ստե վիճակի աշի, ոնց որ մի հատ ծանր հիվանդ մարդ ջուրս է, մի բաժակ ջուր դու չկարենաս տաս։ Ես իսկ ջու աստված է, հա։ Ջուր չկա։ Իմ չեկը վերցել եմ սրանից, արդեն մի հատ կանալը կդրել են, մի հատ բաց են թողել, հələնցի հեր չի հաստամ։ Ես համբիր եմ, ես ծառը կհամբիրե, չի համբիրե։ Շո ես ծառը արդեն պիտանի չէ։ Ու սենց սաղ իմ դարուդաշտ է ես վիճակին է, ճրագծից հերու եմ, ճրագից չկա վաբշե, 40 տարվա ճրագից է, սարկող չկա, մենակ փողերն են հավակում ու վերջ։ Չիտեմ, փողերը հավակում են, մուծում ենք, պարտպահան չունեմ պետության հետ, հողի հագնել եմ, մուծեմ, ջրի վարսնել եմ ժամանակին տվել, բայց ջուր չկա, ես որ իմ այգին ես վիճակին է։